Բարի երեկո սիրելի հեռուստատիտողներ, եթերում Փարոս հեռուստացրագիրն է, ես Բալաբեկ Բարսամյանն եմ։ Հարգելիներս, արդեն ինչպես գիտեք, քաղաքում, Գլենդել քաղաքում տիրում է թեժ ընտրապայքար եւ կրքերը կամաց-կամաց ուրեմն բորբոքվում են եւ զարգանում են։ Ամեն օր, ամեն ժամ սպասում ենք ուրեմն քաղաքական հակառակորդներից, թե ինչպիսի քայլեր պետք է ձեռնարկեն եւ հանգար պատվա ընթացքում մի իրադարձություն տեղի ունեցավ, որը որ եւ քեդակ քրի բոլորիդ եւ կհոզի բոլորիս։ Այսօրվա Փարոսի հյուրն է Զարե Սինանյանը, որը ուրեմն Գլենդելի քաղաքապետարանի խորհրդի թեկնածուն է։ Այսօր կքննարկենք քարք հարցեր Զարեն կլուսաբանի, թե ինչ է կատարվում քաղաքապետարանի ուրեմն ներսում եւ հակառակ ուժերը, այսպես ասած, հակահայկական ուժերը այս պայքարի մեջ ինչպես են տրամադրված եւ ինչպիսի ուրեմն քայլեր են արդեն անցել։ Բարի երեկո, Բալաբեկ։ Ոնց ես։ Լավ, շնորհակալություն։ Զարեջան, առաջի հերթին ուզում ենք մենք հիշեցնենք մեր հեռուստատիտողներին, որ ինչքան ժամանակ է մնացել ընտրություններին, երբանից կարող են արդեն ընտրություններին կատարեն եւ ինչ կարգով, որից հետո կանցնենք մեր հաջորդ հարցերին։ Շատ լավ, Բալաբեկ, շնորհակալություն։ Ցելի հայրենակիցներ, ուրեմն ընտրությունները ինչպես ձեզ տեղյակ է, ինչպես դուք տեղյակ եք, տեղի են ունենալու ապրիլի 2-ին։ Սակայն իրականում ընտրություններն արդեն սկսվել են։ Ինչու՞, որովհետեւ եթե դուք նախ ընտրեք, եթե ունեք ցանկություն, ունեք ժամանակ եւ ուզում եք ձեր քվեարկությունը, այսինքն քվեարկեք հենց վաղը, ասենք, օրինակ օրվա ընթացքում, ապա կարիք չունեք սպասելու ապրիլի 2-ին, կարող եք պարզապես գնալ քաղաքապետարան, գնալ քաղաքարի սենյակ, City Clerk-ի սենյակ եւ պահանջել քվեաթերթիկ եւ հենց տեղում քվեարկել։ Դա քվեարկելու մի ձևն է, այսինքն քվեարկության գործընթացն արդեն սկսվել է։ Կամ վաղը ըստ մեր տվյալների absentee ballot-ները, տնից քվեարկելու այդ բացակա քվեաթերթիկները, որոնք իրականում պետք է անցյալ շաբաթ հասնեին հասցեատերերին, քվեարկողներին, վաղը իսկ պետք է հասնեն ձեզ։ Դուք քվեաթերթիկները ստանալով կարող եք արդեն քվեարկել, սպասելու որևէ կարիք չկա։ Քվեարկեք, ձեր ընտրությունը կատարեք այդ քվեաթերթիկը ծրարի մեջ եւ դրոշման իշը դրեք վրան եւ ուղարկեք։ Հասցեն, ամեն ինչ արդեն լրացված է։ Եթե գրանցված չեք քվեարկելու համար, կամ ասենք տան տեղը փոխել եք, ինչ-որ փոփոխություն է տեղ ունեցել ձեր կյանքում, բայց դուք կամ նոր եք եկել, կարող եք գրանցվել, ուշ չէ, մարտի 18-ը վերջին օրն է գրանցվելու համար։ Եթե գրանցված եք, սակայն կուզեք տնից քվեարկել, եւս ուշ չէ, կարող եք գրանցվել, վերագրանցվել որպես կամ absentee կամ որպես permanent absentee, այսինքն վերագրանցվել տնից քվեարկելու համար այս անգամվա համար, կամ կարող եք այնպես գրանցել, որ միշտ կարողանաք տնից քվեարկել։ Դրա վերջնագիծը, որքան ես գիտեմ, ամսի 28-ն է մարտի, սակայն եթե մարտի 28-ին սպասեք, ապա ամենայն հավանականությամբ ձեր քվեաթերթիկը ժամանակին տեղ չի հասնի։ Հետևաբար ամենավերջին վերջնակետը absentee գրանցվելու համար ամսի 22-ն է։ Իհարկե, հայրենակիցներ, որևէ պատճառ չկա սպասելու մինչև ամսի 22-ը։ Այդ ամենը, ինչ որ դուք պետք է անեք, կարող եք անել այժմ կամ վաղը, կարող եք գրանցվել ինտերնետի միջոցով, կամ կարող եք պարզապես զանգահարել մեր նախընտրական գրասենյակ եւ մեր աշխատակիցները, մեր կամավորները սիրով ձեզ, սիրահուժար ձեւով ձեզ կօգնեն գրանցվել։ Մեր հեռախոսահամարն է 800-608-660-64-61 818-660-64-61 Նաև նշեմ, որ միշտ որևէ հարցով, պարտադիր չի, որ ասենք միայն գրացրի, եթե որևէ հարց ունեք ընտրությունների հետ կապված, խնդրում եմ կապնվեք մեր գրասենյակի հետ, մենք սիրահուժար ձևով ձեզ կփորձենք օգտակար լինել, անկախ նրանից, թե ինչ հարց ունեք։ Սիրելի հեռուստատիտողներ, ուզում եմ հիշեցնել, թե ինչ ընտրություններ պետք է տեղի ունենան, դեն այն տեխնացումները, որը որ հայ դատը ուրեմն աջակցելու է։ Ուրեմն քաղաքորթի տեխնատ քաղաքապետարանը բաղկացած է ուրեմն խորհրդից 5 անդամներից, որտեղ 3-ը պետք է վերընտրվեն, 3 աթոռ բաց է վերընտրության համար։ Ուրեմն հայ դատի կողմից աջակցություն են ստացել Զարե Սինանյանը եւ Արա Նաջարյանը։ Երրորդ ուրեմն անձը եկող շաբաթվա ընթացքում նոր հայտարարություն կանենք, հայտարարություն կանի պաշտոնական, թե ով պետք է լինի։ Քաղաքապետարանի քարտուղար իբրև Արտաշես Քասախյանը, որը արդեն բոլորդ ճանաչում եք, քաղաքապետարանի գանձապահ Ռաֆի Մանուկյանը, նույնպես ճանաչում եք, դպրոցների կառավարման խորհրդի համար Արմինե ուրեմն Ղարպետյան, Գրեգ Գրիգորյան, Ջենիֆեր Ֆրիմ։
այն տեխնազուններն են, որոնք որ արդեն ստացել են աջակցությունը հայդատի կողմից, այսինքն համայնքի կողմից, այսպես ասած, աջակցությունը ստացել։ Սակայն կա մի ուրիշ խնդիր։ Մեր հակառակորդ տեխնազու ոչ հայերը, այսպես ասած, գնով փորձում են պայքարել ոչ թե մաքուր ձևով, ոչ թե ճիշտ ձևով, այլ ավելի կեղտոտ, ավելի ուրեմն սև փնովելով փաստորեն մեր տեխնազուններին։ Մեր Զարա Սինանյանը այն համայնքային բալանիկն է, որը որ Զարի հաղթանակով ուրեմն հաղթում է ամբողջ այս տեխնազունների, այս թիմը, այսպես ասած, եւ Աստված մի արած է Զարի պարտությունով պետք է պարտություն կրի։ Եվ անցած շաբաթ փաստորեն հակառակորդի կողմից վեբսայթներում մամուլով, միդիայով մի հայտարարություն դրվեց շրջանառության մեջ, որի մասին կխնդրեմ Զարե, որպեսի տեղյակ պահես մեր հանրությանը, թե ինչու հատկապես հենց ուղղորդեցին ձեզ։ Բալաբեկ, ուրեմն ճիշտ նշեցիր, որ իրոք քաղաքականության մեջ թերևս առողջ մրցակցությունը հաճախ երկրորդական դեր է ունում եւ պարտվող կողմը կամ այն կողմը, որը վտանգված է իրենը զգում, որթեգրում է ստոր եւ նենգ միջոցներ։ Ցավոք սրտի դա այդպես է եւ ես դա հասկանում եմ այսօր սեփական կաշվիս վրա զգալով դրա հետևանքները։ Այս նման ստորություն, նման նենգություն, ճիշտ ասած, չի սпасում, այսինքն ստալինյան միջոցների դիմելու ամենաստոր, ամենամութ ձևերին դիմելու այս վարպետները, որոնք այս անգամ ինձ են ընտրել որպես թիրախ, բայց անցյալում նույն խմբավորումները ուրիշ տեխնացուների են ենթարկել նման վերաբերմունքի։ Ուրեմն ինչ տեղ ունեցավ, Բալաբեկ, եւ ինչու հենց ինձ, չէ՞, ինչու ինձ, ինչու ոչ մյուս տեխնացուներին։ Փաստերով խոսենք, ես չեմ ուզում ինքնագուաղվել, քանի որ գովեստի հարց չի, ինչ որ ես ունեմ կամ ունեցել եմ որպես տեխնացու, եղել է համայնքի շնորհիվ, համայնքի շնորհիվ այն իմաստով, որ եթե ես ունեցել եմ ամենաշատ հովանավորչությունը, այսինքն endorsement-ները, դա եղել է համայնքի աջակցությունը, որտեղ համայնքի ձայնը լսելի է եղել եւ քաղաքական գործիչներն ինձ հովանավորել են։ Եթե ես հավաքել եմ ամենաշատ դրամը նախընտրական կամպանիայի համար, նախընտրական գործընթացի համար, դա եղել է համայնքի շնորհիվ, որտեղ այդ գումարը եկել է համայնքից։ Ամենը, ուրեմն, հակառակորդներն ընդունել են որպես համայնքի վստահության նշան և հետևաբար ինձ ընտրել են որպես թիրախ։ Ուրեմն ես հավաքել եի ամենաշատ դրամը, ունեի ամենաշատ endorsement-ները, ուրեմն երկու նրանք, որոնք փորձում էին վերընտրվել քաղաքի խորհրդի ներկայացուցիչների, իրար հետ վերցած ինձ ավելի քիչ աջակցություն ունեին քաղաքական։ Եվ այդ իսկ պատճառով այդ ռասիստական, ֆաշիստական տարրը քաղաքի, և այդպես էլ կանվանեմ իրենք, գիտեն շատ լավ, թե իրենք ով են, քաղաքի նաև նրանց մեջքին կանգնած մութ հուժերը, որոնք ամեն ընտրության ժամանակ նենք ձևով հարվածում են մեզ, լինի դա, ասենք, համայնքի պարակտելու միջոցով, լինի դա ինչ-որ 3-րդ, 4-րդ տեխնացում, 5-րդ, 6-րդ, 7-րդ հաճախ տեխնացում մցնելով եւ դրանով իսկ համայնքի ձայնը մասնատելով եւ պարակտելով, նրանք միշտ ինչ-որ մի ստորի եւ նենք միջոց գտնում են տեխնացուի դեմը առնելու, չնա տեխնացուի էությունը, ասենք, իմ էությունը այս դեպքում այդքան կարեւոր չի, սա արվում է համայնքի հավաքական ուժը եւ համայնքի կամքը կոտրելու համար։ Սա արվում է նրա համար, որպիսի հայկական համայնքը իր արժանի տեղը չգրավի գլենդել քաղաքում, որպիսի հայկական համայնքը չարմատավորվի այս քաղաքում այնպես, ինչպես որ այն արմատավորվելու համար։ Եվ այս պատճառով նրանք արեցին այն, ինչ որ արեցին։ Հիմա հարցը, թե ինչ են արել։ Անցնենք կարճ դաթարի, որից հետո կհայտարարենք, թե ինչ են արել։ Սիրով։ Հարգելի շարունակում եմ ծրագիրը, ովքեր որ նոր միացան, հիշեցնեմ, որ այսօրվա Փարոսի հյուրը Զարե Սինանյանը, որը որ տեխնացուն է գլենդելի քաղաքապետ, ուրեմն խորհրդի, եւ այսօրվա մեր հիմնական վերնագիրը, եթե կարելի է այսպես կոչել, մարտակոչ։ Զարե, ինչ տեղ ունեցավ անցած շաբաթ եւ ինչու թիրախը դարձրեցին ձեզ։ Թիրախի դառնալու պատճառների մասին ասացի, նաեւ ուզում եմ նշել, որ ես որպես տեխնացու նաեւ հանդիսանում էի համայնքի միավորող մի ուժ, և հանդիսանում եմ, դա որևէ ձևով չի փոխվել։ Ինչու, որովհետև ես փորձել եմ տարիների ընթացքում, ոչ թե որովհետև երբևիցե ուզեցել եմ տեխնել, ոչ, պարզապես որովհետև դա իմ բնույթն է, ես շատ եմ սիրում
մեր ազգը շատ եմ սիրում այս քաղաքը նաև որտեղ մենք ապրում ենք եւ ուզում եմ որ քանի որ մենք այսօր առնչվում ենք այս քաղաքի հետ որպեսզի առնչվենք աշխարհի ամենալավ քաղաքի հետ որպեսզի բոլորը այսպես երանությամբ խոսեն նրա մասին որ հայերը ապրում են գլենդելում եւ գլենդելը շատ լավ քաղաքի որպեսզի բոլորը ձգտեն գլենդել քաղաքը ապրել որպեսզի ամեն անգամ երբ գլենդելի անունը հնչում է հայերի վրա անուղակիորեն դրական այսպես լից հաղորդվի հայերին եւ այդ իսկ պատճառով հանգամանքների այսինքն ես լինելով հայաստանցի հայդատի անդամ եմ եղել 10-ամյակից ավել լինելով հայաստանցի ասենք կինս արևմտա հայ եմ լինելով ինքս համարում եմ ինձ երևանցի հայաստանցի սակայն ասենք հայրս փորձեցի եւ այլն այդ բոլոր փաստերը որոնք դեր են խաղում մարդիկ պարզապես ժամանակի ընթացքում գնահատել են դա եւ այսինչ այս պատճառով եւ այն ինչպես նշեցի զորակցությունների քաղաքական զորակցությունների դրամահավաքնի հաջողության պատճառով նրանք ինձ ընտրեցին որպես թիրախ եւ ինչ կատարվեց ինչ տեղի ունեցավ ինչ ուրեմն երկու շաբթի օրը անոնիմ այսինքն անանուն ինչ որ ակումբներից սկսվեց իմեյլ տարածվել մուսուլմանական խմբերին իսլամական խմբերին միասեռականներին եւ նաեւ ամբողջ քաղաքական ապարատին ոչ միայն գլենդել քաղաքի լոս անջելես ամբողջ տարածքի որում ինձ վերագրվող որոշ արտահայտություններ վերցվել էին YouTube պես վիդեոների website կա որի տակ ասենք մարդիկ հաճախ իրենց կարծիքներն են հայտնում ուրեմն YouTube վիդեոներից որոնք իմիջիալոց բոլոր վիդեոները առնչվում են կամ ցեղասպանության կամ ադրբեջանական հարաբերությունների եւ այդ արտահայտությունները ինձ վերագրվող հայհոյանքներ էին թուրքերի եւ ադրբեջանցիների հասցեին ուրեմն սա այս բաները մեծ քանակությամբ նրանք ուրեմն հսկական մի այսպես գաղտնի ծառայությացիա է եղել լավ ֆինանսավորված լավ կազմակերպված որ այս բաները իբր թե գնան կտեն այսինքն ամբողջ կերծված իրենք չի միջոցներով արխիվ են մեջտեղ 5 տարվա հնության բաները նույնիսկ գնացել են դերագրում եւ տարածել են ամբողջ քաղաքական ապարատին որ ահա մի մարդ որը ռասիստ է որը թուրքերին չի սիրում մուսուլմաններին չի սիրում որ իբր ես միասեռականներին չեմ սիրում, որ իբր ես կանանց չեմ սիրում։ Ինձ մեղադրում են, որ ես կանանց հակակի։ Այսպիսի մի ցնորք եւ դա տարածել են ամբողջ ինչպես ասացի մամուլին, քաղաքական ամբողջ համակարգին։ Եվ որոշ հաջողություն ունեցել են այն իմաստով, որ քաղաքական որոշ գործիչներ, որոնք ինձ իրենց զորակցությունն էին հայտնել, պարզապես կասեցրել են զորակցությունը օրապես, ասելով որ միջև այս հարցը չպարզվի, թե ինչ է տեղ ունենում, մենք կասեցնում ենք հələ որ զորակցությունն է։ Ուրեմն իրենք այդ մութ սև ուժերը, ստոր ուժերը իրենց հաջողության չէ մի կետի հասնեն ուրեմն անում նրանք մոբիլիզացնում են իրենց հետևորդներին, որպիսի ինձ փորձում են փաստորեն որպես անձ եւ որպես քաղաքական պոտենցիալ գործիչ ոչնչացնեն։ Փորձում են ինձ խաղից դուրս վիճակում են այնպիսի ճնշման եւ այնպիսի ստորացման միջոցով այնպիսի վիճակի հասնեմ, որ ես պարզապես հրաժարվեմ նախընտրական պայքարից։ Սա իրենց ծրագիրը, ինչու որպիսի իրենց ստոր ընտրյալները, այսինքն օրինակ կարող եմ ասել, թե ով են այդ մարդիկ, ում հետ են կապված։ Այն մարդիկ, որոնք այսօր ինտերնետով այս հարցը առաջ են մղում անընդհատ, Լորա Ֆրիդմանի մոտ մարդիկ են։ Լորա Ֆրիդման կոչեցյալի մոտ մարդիկ են։ Եվ այո, անկասկած նրանք օգտագործում են մեր դավաճան հայերի անկասկած ես դրանում կասկած չունեմ այս ամեն իրագործելու մեջ արդեն անուններն էլ գիտեմ արդեն ինձ իրենք չեն հասկանում որ ոչ հայերից շատ եւ շատերը շատ մտերիմ են ինձ հետ տարիների քաղաքում տարիների տարիների ընթացքում իմ հասցրած ծառայությունների շնորհիվ ներում են եւ վստահում են շատ ավելի շատ քան այդ մյուսներին եւ այդ ամենը հասնում է ինձ ես անուններով գիտեմ թե ով է մասնակցում այս ամենին իսկ ես նրանք տեղյակ են հայկական պատմությունից ով օրինակ այդ ուժերը իրենց ինչ կարևոր է Բալաբեկ ջան այսինքն կարևոր չէ այնքան եթե տեղի ունեցած ցեղասպանություն բնականաբար մարդը որը որ ազգային արմատներ ունի պետք է ատի այդ երևույթը եւ այդ կազմակերպիչներին եթե մեկը եթե տեղյակ են որ արցախական պայքարը տեղի ունեցել կամ ցեղասպանությունը տեղի ունեցել Բաքվում Սունգայիթում բնականաբար ովքեր որ տեղյակ են պետք է որ չսիրեն կամ վատ
Բալաբեկյան, իրենք կամ տեղյակ են, կամ տեղյակ չեն, դա իրենց չի էլ հետաքրքրում։ Եթե ներքին կողմի համար։ Իրենք շատ կարճաժամկետ ինչ որ տակտիկական խնդիրներ ունեն քաղաքական լուծելու, այս պահին միջոցը սա է իրենց համար, քանի որ ուրիշ միջոց չկտան փաստորեն, չկարողացան պարակտել հայերի ձայնը այս անգամ, որտեղ ընդամենը 5 հայ տեխնացու են եւ 3 հյուրի համար բավարար է։ Այսինքն այդքան վնասը մեջ չի մեծ չի լինելու 5 հայ տեխնացու, իրենք էլ 7 հոգի են որում։ Եվ ուզում ասեմ նաեւ պետք է հասկանանք, որ բոլորին չեն կարող պիտակավորել, որովհետև շատ եւ շատ բնականորեն ոչ հայամասնությունը վատը չեն, վատ մարդիկ չեն, նորմալ մարդիկ են, սակայն շատերը գործիք են դառնում այսօր այդ ստոր տարերի ձեռքում, որոնք չեն ուզում լծակներից քաղաքական եւ տնտեսական հրաժարվել, ուրիշ ոչինչ, եւ իրենք գործում են անբարոյական ոչ էթիկային միջոցներով եւ շարունակելու են գործել։ Ես համոզված եմ, որ այս կրակի վրա նրանք շարունակելու են յուղ լցնել, անպայման փորձելու են թեժ պահել թեման եւ դրանով վհատել մեր համայնքը, դրանով ճնշել մեր ընտրության մասնակցության աստիճանը, սակայն ինձ թվում է, որ տեղի ունալու դրա ճիշտ հակառակ, այսինքն մեր հայրենակիցները, հասկանալով, որ մեզ պարզապես պատերազմ են հայտարարել եւ փորձում են մեզ ճնշած պահել, ստկացած պահել, ընդվզելու են ընդհակառակը եւ ավելի ոգևորված ձեւ են մասնակցելու ընտրություններին, որտեղ սիրելի հայրենակիցներ, ես ամենայն, ինչ ասեմ, պատասխանատվությամբ կարող եմ ասել, որ ես տարիներ շարունակ ներկայացել եմ ձեզ ոչ որպես տեխնացու, այլ որպես, ասենք, հայ դատի անդամ եւ միշտ ասել եմ, նույնիսկ էականել չի, թե ում օգտինեք քվեարկելու, ամենակարևորը նաեւ որ դուք գնաք եւ քվեարկեք, որպեսզի հասկանալի լինի, որ դուք ձեր ձայնը լսելի եք դարձնում եւ քաղաքում եւ իսկ այդ ձայնը լսելի դարձնելու միակ միջոցը դա քվեարկությունն է։ Այսօր նրանք ինձ կարող են անել, ինչ որ ուզեն, ինձ կարող են ենթարկել, ինչ ասես, ինչ ստոր եւ ստորացուցիչ կտանքների։ Եթե ես մնում եմ ընտրությունների եւ չեմ ընկրկում, եթե ես մնում եմ եւ պայքարում եմ, ես ձեր ձայներով կարող եմ ընտրվել։ Կարող եմ ընտրվել, դա ոչինչ չի փոխվել, ոչինչ չի փոխվել, մենք ունենք բավական քանակությամբ ձայներ։ Քաղաքու 30,000 գրանցված հայ անցյալ ընտրություններում նախագահական նոյեմբեր ամսին անցյալ տարվա մասնակցել է 14,800 հայ։ Այդ թիվը լրիվ բավարար է, լրիվ բավարար է, այսինքն մենք այդ թվով կարող ենք ապահովել քաղաքական ցանկացած բան, ցանկացած հաղթանակ կարող ենք։ Միակ խնդիրը նաև որ մեր հայրենակիցները հասկանան դրա կարևորությունը եւ դուրս գան եւ քվեարկեն։ Քվեարկեն։ Զարե փաստորեն այնպիսի մի իրավիճակ է, որ մեջ են ընդունում իբրև իրավահավասար քաղաքացի այս երկրում, եւ դա արդեն, երբ որ դուք նշեցիք Լորա Ֆրիդմանի կողմնակիցներ, սա արդեն հասկանալի է, որ հստակ արտակատում կա քաղաքական դաշտում, ոչ միայն քաղաքական փաստորեն դաշտում, փորձեցին գտնել ինչ-որ մի վատ երևույթ ծեր ինքնակենսագրության հետ կապված կամ անցյալի, չգտան եւ վերեցին փաստորեն այդ փաստերը, որ հակաթուրքեմ, հակամուսուլման եմ, հակամիասեռական եմ, հակագին եմ։ Շատ բարդ, դա գիտենք, որ գոյություն ունի նաև սեֆ PR, հա, սա շատ լավ, իրանք անգիտակցաբար եթե արեցին կամ գիտակցաբար եթե արեցին, հույսով եմ, որ վստահ եմ, որ նեկիսները բոլորն էլ գիտեն, թե ինչ հատ էղի ունեցել մեր անցյալում, ցեղասպանությունները, պայքարները մեր հարևան երկրների հետ, և դա նորմալ է, այդպես էլ պետք է լիներ, չեմ կարծում, որ վեցի մի ազգային մարդ հայ այդ ձևով չտրամադրվի այդ, ուրեմն, պետությունների, նախկին իշխանությունների հանդեպ կամ ընդհանրապես պատմության հանդեպ։ Սիրելի հեռուստատուներ, սա իրոք մարտակոչ է մեզ բոլորիս, որ մենք պետք է բարձր բունի իմաստով, մեր ձայնով, մեր քվեարկությամբ, ուրեմն, ապացուցենք այս քաղաքի բնակիչներին, որ մենք հավասար իրավունքներ ունենք այս քաղաքում, որ մենք մեծամասնություն ունենք այս քաղաքում, որ դուք պետք է հաշվի նստեք ուղղակի մեծամասնության մեր քաղաքական կապիտալի հետ, եւ ամեն ինչ պետք է անենք, որպեսզի Զարե Սինանյանը հանձինս հատկապես, ուրեմն, ընտրվի, որովհետեւ Զարեն ներկայացնում է եւ մեր ժողովրդին, եւ այս պայդրությամբ, այսպես ասած, բար հանդիսանում մեր համայնքի եւ այդ ուժերի։ Զարը ինչ որ կատարվեց, ինչ որ տեղի ունեցավ, սա ավելի ինձ թվում է խորք, սա ավելի խորքային է
Շատ խորտ, որովհետև մենք բոլորս գիտենք եւ արդեն մի քանի տարի թե Թուրքիայի կառավարությունը, թե Ադրբեջանի կառավարությունը հստակ գումարներով ամեն ինչ փորձում են անել, որպեսզի այստեղ հայկական համայնքը, հայկական ուժը ծվատվի, անգիտակցաբար որ հենց իրենց պապերն են ժամանակին այդ առիթը ստեղծել, այսօր մենք այստեղ ուրեմն հավաքվել ենք եւ պետք է ընդամենը բյուրեղանանք, բյուրեղանանք բարձր բունի իմաստով եւ քվեարկենք բոլոր հայերին անխտիր իշխանուրի կարանք, բոլոր հայերին մեր հայությունը պետք է քվեարկի։ Հիշեցնեմ, որ երկրորդ մասում մի քանի րոպեից կանցնենք, երկրորդ մասում հնարություն ունենք հեռախոսների դուք էլ մասնակցելու մեր զրույցին, ձեր հարցումները հղելու Զարեսյանին։ Միայն մի ճշտում եմ ուզում դա այդ ասացեդ, որի հետ լրիվ համաձայն եմ, մի ճշտում, որ քաղաքի խորթի դեպքում տեխնացուների 5 հայ կա, այսինքն եթե նրանք 5 հոգու օգտին քվեարկեն, քվեաթերթիկը կդառնա անվավեր, այսինքն չի հաշվի։ Հետևաբար հիշեցնենք, որ եթե քվեարկելու են հայերի օգտին, եթե քվեարկելու են հայերի օգտին, թող քվեարկեն 3 հոգու օգտին, որովհետև բոլորը լեկցիան իրավունք։ Շատ բարի, Զարե։ Փաստորեն այդ զարգացումները ինչով պետք է ավարտվի, այսինքն դիմացինը մեղադրանքներ է ներկայացնում այս տեսակի, դու ինչպես պետք է պահպանվես կամ ինչպես պետք է հակահարցնես։ Մեղադրանք ներկայացնողները անդեմ են եւ անանում են, այսինքն ամեն ինչ արվում է սև PR-ի միջոցով, տակից ոչ ոք չգիտի, թե ով են այս մարդիկ, այնքան ստոր արարածներ են, որ նույնիսկ բաց դեմքով չեն էլ ներկայանում, բնականորեն, որտեվ նույնիսկ հնարավոր է խախտած լինեն եւ այլն եւ այլն։ Պայքարում ենք ինչ ձևով։ Առաջին հերթին պայքարում ենք համոզվելով, որ մեր հայրենակիցները կգնան եւ քվեարկեն։ Դա ամենաակտուալ պայքարի ձևն է։ Մնացած ամեն ինչը, գիտեք, այսպես երկրորդական է։ Այն հարված իմ համբավին հասցրել են հայկական համայնքից դուրս, դա ժամանակի ընթացքում պետք է վերականգնվի պարզապես։ Եվ նորից եմ կրկնում, եթե մեր հայրենակիցները դուրս գան եւ ասենք 11-12000 քվեների միջոցով ես ընտրվեմ, գիտեք, դիմացիները պետք է հաշվետու լինեն մասնավորության դիմել։ Ասած սկսուսանար Զարե, կներես, որ ընդհատում եմ, լավ, քաղաքական դեմքերը արդեն փորձել են այդ մեղադրանքը անել։ Զարե Սինանյանը ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի ժամ, ինչ-որ մի օր, այնպես պետք է ասի այդ քաղաքական դեմքերին, որ գիտեք ինչ, դա մի խառնեք սրան, գիտեք ինչ, այսպես չի կամ այսպես է, կամ գիտեք ինչ, ձեր սև PR-ը ոչ թե ինձ վնասեց ավելի, այլ օգնեց ինձ ավելի։ Ուրեմն հարց է բարձրացվել նույն այդ լոր օչեցյալի միջոցով, նա է հարցը բարձրացել անցյալ քաղաքային խորհրդի ժողովի ընթացքում 3-7 օրը, որ ինձ, Զարե Սինանյանին հանեն քաղաքի այդ ֆեդերալ ֆոնդերի հանձնաժողովից որ ուրեմն սա տեղի ունենում 3 շաբաթ առաջ ընդհանուր ընտրություններից։ Մեր հանձնաժողովը այսօրվա եւ ընտրությունների միջև որևէ ժողով չի ունենալու, այսինքն ժողով չի կանչվում, որևէ պատճառ չկա հանդիպելու, այսինքն ինձ հանելը զուտ քաղաքական իմաստուն, ինձ վնասել, համբավից վնասել, որպեսզի թերթերում գրվի, տեսեք, հանեցին հանձնաժողովից, նշանակում է ասած, ինչ որ ասվում է իր մասին, ճշմարտություն է։ Այս նորից այսպեսի էժանագին եւ ստոր միջոց։ Եվ այս հարցը դրվել է օրակա այս եկող 3-7 օրվա քաղաքային խորհրդի ժողովի համար։ Եվ ինչն է ցավալի, որ այդ հարցը դրվեց, հարցը երկրորդվեց մի հայ քաղաքային խորհրդի ներկայացուցիչի կողմից, Արանաջարյանի կողմից, որի համար անբացատրելի է, բայց ես հույսով եմ, որ դա արվեց, որ իբր թե ինձ հնարավորություն տրվի, որ ես ինքս ինձ բացատրեմ, որը շատ սխալ է, որովհետև ես ինչու պետք է ինքս ինձ բացատրեմ, ինչ որ ուրիշ քաղաքական դեմքերի, որոնք եւս տեխնացու են այս ընտրություններում։ Այսինքն սա արվում է մի նպատակով, չէ՞, Բալաբեկ, սա արվում է, որպեսզի ինձ շեղեն քաղաքական ընտրական պայքարից, ընտրապայքարից։ Ինձ շեղեն, որպեսզի ես ընգնեմ, սկսեմ ինքնաբացատրություններով զբաղվել, հասկանալ, թե ինչ է տեղի ունենում, հասկանալ, թե ով է իմ հետևից ընկնում, փոխանակ ես ընտրական պայքար զբաղվում։ Եվ դա իրենց մոտ 2 օրով հաջողվեց։ Սակայն ես գիտակցում եմ այժմ եւ գիտակցեցի մոտ 2 օր հետո, որ սա է իրենց ծրագիրը եւ իրենց ծրագրին չի կարելի ընկրկել։ Չի կարելի ընդունել իրենց թելա միջոցներին, այլ պետք է մենք մեր միջոցները թելադրենք իրենց։ Չէ՞ որ իրենք ի վերջո ուզում են, որպեսզի ես հրաժարական տամ։ Հրաժարական չեմ տալու։ Պայքարելու եմ իրենց դեմ, իրենց դիմակը պատրելու եմ, համայնքին ավելի տեղեկացնելու եմ, իրավազեկ եմ անելու, թե ինչ է տեղի ունենում այս քաղաքում, թե ինչու, ինչպես դու շատ լավ նշեցիր, այս մարդիկ մեզ Գլենդել քաղաքում 35-40 տարի արդեն հաստատված համայնքին չեն ուզում ընդունել որպես իրավահավասար մի ազգային, մի քաղաքի։
ինչ ենք մենք արել, որ այդքան վատ է։ Միլիարդավոր դոլարներ ենք ներդնում քաղաքի տնտեսության մեջ։ Մեր ֆինանսները ներդնում ենք մեր տների մեջ։ Բիզնեսներ ենք բերում։ Մենք հանցագործությամբ չզբաղվում, մեր ազգային կուլտուրայի մեջ այդ հանցագործությամբ զբաղվելու երևույթը գոյություն չունի։ Ինչու են մեզ այդքան ատում, գիտեք ինչու՞։ Բալաբեկ, ասում են, օ՜, դուք արագ եք մեքենաներ քշում, թանկ մեքենաներ եք քշում, կամ չգիտեմ, ֆինանսական հանցանքով եք զբաղվում, մախինացիան, անհետեթություն է։ Պարզապես նրանք չեն ուզում մեզ հետ կիսել քաղաքը, չեն ուզում, որպեսզի մենք որպես իրավահավասար նստենք սեղանի շուրջ իրենց հետ։ Իրենք ուզում են, որ մենք միշտ փոքրիկների սեղանին նստած լինենք։ Դե ուրեմն մենք էլ այս կոր մեր համայնքը ի նկատիք ունենա, բոլորս ի նկատիք ունենանք, և մենք էլ կօգտվենք մեր սահմանադրական իրավունքից, մեր այսպես կոչված դեմոկրատական երկիր իբրև այս իրավունքներից, և կանցնենք ամբողջովին մեր հայությունը կանցնի ընտրության, և մեր այսպես ասած կթելադրի, թե ով պետք է ղեկնարնի այս քաղաքի, և ով որ սեղանի կամ որ աթոռի վրա պետք է նստի։ Ճիշտ ես, և մի բան հավելեմ, գիտեմ, որ երևի ինտիմիչվան պետք է գնանք, այս ամենը տեղի է ունենում այսօր, որովհետև մենք այս հարցը չենք լուծել անցյալում։ Ինչո՞ւ մի պահ պիտի գա, որ մենք այս ռասիստների մեջքը քաղաքում կոտրենք, ուրիշ կերպ չի կարող լինել։ Կամ մենք ինքնահաստատվում ենք այստեղ, ոչ թե ինքնահաստատվում ենք ֆիզիկապես, մենք դա արդեն արել ենք, ինքնահաստատվում ենք քաղաքականապես, հասարակականապես, կամ մեզ շարունակում են համարել օտար և խորթ մի տար քաղաքում, երկրորդ սորթի, երրորդ սորթի քաղաքացիներ, և շարունակում են նույն ձևով ճնշել։ Եվ ամեն անգամ, երբ մենք ունենում ենք քաղաքական, ասենք, գործիչ կամ քաղաքական ապագա ունեցող անձինք, որոնք կարող են ծառայել իրոք համայնքին և ամբողջ քաղաքին հաջող ձևով, նրանք նույն ձևով կործանվում են։ Շատ բարեզար է, սիրելի հեռուստատողներ, անցնենք կարճատարի, որ հնարություն ունեք մասնակցելու մեր զրույցին, դուք եւս ունեք ձեր ասելիքը, ուրեմն Զարե Սինանյանին, ձեր հարցերը հղելու Զարե Սինանյանին, դատար։ Հարգելիներ, շարունակում ենք մեր ծրագիրը Զարե Սինանյանի հետ։ Զարե, հասկացանք, որ ամեն ինչ փորձում են անել, որպեսի ուրեմն շեղեն թե քու հիմնական ուրեմն պայքարից, թե ընդհանրապես համայնքին, և կարծես թե սա նաև միտում է, որպեսի մենք մեր հիմնական թիրախները մեր բուն թիրախից առանձնացնենք։ Ինչ ասած եմ, գիտեմ, որ ծանրակշիռ խնդիրներ կան քաղաքում, քաղաքապետարանում, և այս օրերին էր, որ պետք է դրանք բացահայտենք կամ լուս աշխարհ բերենք, ինչպեսի ծանր խնդիրներ կան, որպեսի առաջիկայում ընտրված ուրեմն խորհրդի անդամները այս խնդիրներին լուծում տան։ Ըստ ձեզ, ինչպեսի խնդիրներ կա, կարող եք մատնանշել 1-2-ը, որ այս խնդիրը պետք է լուծվի։ Փորձեմ շատ արագ թվարկել, որտեղ հեռախոսը զանգերը տեսնում արդեն սկսվել են։ Ամենակարևոր տնտեսական խնդիրն է, որպեսի մեր այսօրվա բոլոր խնդիրները, հավորդի բավական ծանր տնտեսական խնդիրներ կան, չլուծվեն բնակիչների հաշվին, որը այդպես է այսօր արվում։ Ինչ պրոբլեմ կա, լուծում է, բարձրացնենք սակագները, բարձրացնենք անցյան սակագինը, բարձրացնենք ջրի սակագինը, բարձրացնենք տուրքերը։ Գիտեք, իրենք իրենց սխալները, իրենց խնդիրները, որոնք իրենք իրենց ձեռքով են ստեղծել, այսինքն քաղաքային խորհրդի մեծամասնությունը, չեմ ասում բոլորը քաղաքային խորհրդի, բայց մեծամասնության որոշումների արդյունքում ստեղծված իրավ, փորձում են լուծել բնակչության հաշվին։ Չէ՞ որ դա արդար չի, նախ եւ առաջ պետք է սխալները շտկել, երկրորդը պետք է տնտեսական զարգացումը խթանել, որպիսի ավելի շատ եկամուտների հաշվին լուծվեն նման խնդիրները։ Հիմա տեխնիկապես գիտեք, այնքան եմ բացատրել, կարող եմ բացատրել կտեվի։ Նաև շատ կարևոր խնդիր այս թափանցիկության խնդիրը։ Սա հենց երևի այն խնդիրն է, որի մասին ես անընդհատ խոսում եմ, որ ինձ թիրախ դարձրեց այս մարդկանց համար, որովհետև ես անընդհատ ասում, գիտեք, որոշումներ են կայացվում, որոնք ազդում են ամբողջ վրա, այսինքն հետևանքները որոշման բնակիչները կրում են իրենց ուսերին, սակայն որոշումները կայացնելուց այդ նույն բնակիչների կարծիքը ոչ ոք չի հարցնում, ոչ միայն կարծիքը չի հարցնում, հաճախ որոշումը կայացնում են առանց նույնիսկ
տեղեկացնելու ընտրողներին եւ բնակիչներին նման հարց է քննարկվում։ Հաճախ որոշումների կայացումը մարդիկ, որոնք այս քաղաքում չեն բնակվում։ Հաճախ որոշումները կայացում են մարդկանց օկտին, որոնք այս քաղաքում չեն բնակվում, որոնք պարզապես զուտ տնտեսական կարճաժամկետ շահեր ունեն, եւ սա սխալ է, դրա համար հաշխնդիր կա, թափանցիկության խնդիր կա, դպրոցների խնդիր կա, պետք է համոզելու այդ դպրոցները ամենալավ վիճակում են։ Մեր տարեցները բնակելու բնակվարձերի լուրջ խնդիր ունեն, ոչ միայն տարեցները, կարիքավորները, այս սրանք են խնդիրները, սրանով է պետք զբաղվել։ Ուշադրությունը շեղել ինչ-որ ստոր բաներ։ Ունենք բազում հեռախոսազանգեր, հնարություն տանք մեր համակարգացիներին եւս։ Այո, լսում ենք ձեզ, համեսեք։ Բարև ձեզ։ Ուրեմն ես ոչ իմ անուն Դարեջան, բոլորը եթե նամուս տասի բոնեն, առանց ձեր խնդրանքի պիտի ձեզ ընտրեն, որովհետև այս երկրի մեջ, այս օտար երկրի մեջ մենք մի բուր հայ ենք, մենք պիտի նամուս ունենանք և ձեզ պետք է միշտ պաշտպանենք, թեկուզ պտմեզի չեք դա, բայց մեր ազգն եք, մեր ազգն եք, մեր աչքի լուսն եք, մեր սովորած երիտասարդներն եք, մեր կրտված անձն եք դուք, Ռաֆին, Արամ Նաջարյանը, Քարտասյանը և բոլորը։ Ես կարող եմ չգիտեմ բոլորիդ էլ ձայն տամ, բայց պիտի տնից կան ձայնս վերցնեն։ Եվա ես էլ է քրյաթերթիկ չեմ ստացել։ Երկու շաբթի օրը բոլորիդ էլ ձայնը տալու եմ։ Ես կոչ եմ անում և բոլորին, եթե հասիվում են, թող ընտրեն, և այդ չուզողների, թշնամիների աշկն էլ անեն։ Շնորհակալություն, Սիրելի։ Հարգելիներս, ովքեր որ ինչպես մեր համակարգացուհին ասեց, եթե ցանկանում եք տնից եւ չունեք հնարավորությունը, զանգարեք 818-660-64-61։ Եվ այն մարդիկ, որոնք արդեն գրանցված են տնից քվեարկելու համար, ընտրաթերթիկները երկու շաբթի օրը պետք է որ տուն հասնեն։ Շատ բարի։ Այո, լսում եք ձեզ, համեցեք։ Զգացում է Զարե Սինանյանը շատ իսկական անկաշար և անշահախնդիր հայրենասեր անձը, չեմ ճանաչում իրեն, անկեղծ ասած ուղղակի պատահական ալիքը շրջեց, անիքով նայում եմ անկաշկան դիրզերուցը, շատ հայրենասիրական ոգով տոգորված խոսքեր է ասում, ոչ թե բորդաշունչ, ինչ-որ ռեկլամի վերացված ծեծված խոսքեր, այլ անկեղծ սրտից բխող անձը հուսադրող է, ես կարող եմ այդպես ասել, և գիտեք ինչ, ես պատկերացնեմ ինչպեսի բարիերներ են հիմա Զարեի առաջ կանգնած, կա և մարդկային գործոնը, կա և քաղաքական գործոնը, կա շատ բաներ, որ խոչընդոտներ են կանգնացնում, որտեղ լավ մարդիկ Զարեի նման, Զարեի պես մյուս անհատականությունները անշուշտ նախանձող շատ ունենան շնամիներ, որը որ բոլորի համար կարծում եմ կհամաձայնվեք ինձ հետ, որ սիմուլ է շնամին էլ աստիկում, որ կյանքում ինչով իսնենք բոլորս։ Այնպես որ ազգովի պիտի օգնենք, որ Զարեհը հասնի իր հաղթանակին, որտեղ դա մեր ազգային հաղթանակը կլինի։ Զարե ջան, ես խնդրում եմ ինձ հնարավորություն տաք ձեզ հանդիպելու, հարցեր կան շոշափելի, ես հարցեր չեմ գտնում TV-ով ասել։ Շատ լավ։ Եվ ես խնդրում եմ իմ համարը ձեզ մոտ հիմա Երևում ֆիքսեք և ինձ հեռազանեք եթերից հետո։ Չի, համարը Սիրելի հայնակից, համարը չի ֆիքսվել ցավոք սրտի, չի ֆիքսվում, հեռախոս հնարավորություն չունի, ցույց չի տալիս համարը, կարող եմ ես ձեզ խնդրել, չէ, պարզապես զանգարել զանգարեք կամ հաղորդումից հետո, կամ զանգարեք մեր գրասենյակ, ասեք խնդրում եմ Զարեհին փոխանցեք այս համարը, ինքը գիտի թե ինչ է, ես ձեզ կվերադարձեմ։ Որ համար է, որը որ պաստարի վրա Երևան կորած դի ժամանակ 818-660-64-61 մեր շտաբի համարն է, դուք այդպես ասեք, ասեք Զարեհը գիտի ինչի մասին է, ես ստացեն Մերի Գրիգորյան, որպեսզի դուք էլ իմանաք, խնդրում եմ զգուշացնեք ձեր աշխատակազմը։ Շատ լավ, Տիգին Գրիգորյան, անպայման, և շնորհակալություն քաջալերով խոսքերի համար։ Կարող եմ մի երկու բառ ասել, գիտեմ, որ հեռախոսները զնգում են, ուրեմն սիրելի հայրենակիցներ, կարևոր մի բան ասեց մեր հայրենակիցը, որ մոտս մի միտք առաջացավ, ես ընդհանրապես փորձում եմ այսպես անմիջականորեն խոսել մեր հայրենակիցների հետ, և գիտեմ, որ մեր արևմտահայ, մեր իրանահայ պարսկայ, այսինքն պարսկաստանացին մեր հայերը չեն նեղանա, որ ես սա ձեզ ասեմ մեր հայաստանցի հայրենակիցներին, մենք հայաստանցիներս քաղաքականապես ամենապասիվ տարն ենք այս համայնքում, հայրենակիցները իրանահայ
եւ լիբանահայ արևմտահայ ավելի ակտիվ են եւ մենք հայաստանցիներս պետք է հետևենք իրենց օրինակին այդ իմաստով ինչի համար որովհետեւ մենք այսպես քնած հսկանենք եւ բոլորը դա գիտակցում են ես խնդրում եմ սա օգտագործենք որպես հնարավորություն որպիսի լարտնանանք մենք էլ այսպես զարթոնք ունենանք քաղաքական մեր քաղաքական զարթոնքը չի բաժանվում այսինքն արդյունքը դրա հետևանքը չի բաժանվում մեր բոլոր մյուս հայրենակիցների քաղաքական մասնակցությունից խոսքը դրա մասին չի մենք ունենք ընդհանուր շահ մենք նույնն ենք մենք գենք բայց մենք հայաստանցիներս մանավանդ որովհետև եկել ենք մի այնպիսի տեղից որտեղ քաղաքական ասենք ընտրություններին մասնակցելը հաճախ որևէ իմաստ չի ունեցել պետք է հաղթահարենք այդ հոգեբանական բարդույթը բարիերը եւ պետք է հասկանանք որ պետք է դառնանք քաղաքական ֆակտոր քաղաքական գործոն քաղաքական գործոն եւ դրա համար անհրաժեշտ է ես կոնկրետ ձեզ եմ կոչանում որ դուք հասկանաք թե ինչպիսի պատասխանատվություն ենք մենք ինքներս կրում մեր ապագայի համար եւ մասնակցեք ներին անպայման զարը իմիջալից իբրև տեխնացու հայաստանից ներգաղթած առաջի տեխնացում ես եւ միգուցե այս անգամ մեր հայրենակիցները հաշվի կառնեն այս փաստը եւ ոտքի կկանեն եւ ինչպես մեր համակարգացրած որ երբ որ թշնամին արդեն ուզում է ծավալել մեզ մենք պետք է համակողմենք իրոք միշտ էլ մեր պատմության մեջ տենց եղել երբ որ զգացել ենք դիմացինը ուժգին հարված է ուզում տա միշտ էլ համակողմվել ենք եւ հակագրոհ ենք անցել ձեր պարագայում նույնպես լինելու ես վստահ եմ այս ժողովրդի վրա այո լսում ենք ձեզ համեսեք Հերոսացուցի ձայնը ինչ ես ասել որպեսի չարզականքի խնդրում եմ Հալո Լսում ենք ձեզ Հալո Այո Այ Նոմա Պետրոս Գալստանյան եմ Ես հայ եմ եւ Ամերիկայի քաղաքացի Ես ամենայն ուրախությամբ կընտրեմ բոլոր մեր հայ ժողովրդին ովքեր որ նամակներն ուղարկեին տունը բոլորի համար եկի հատկապես զարեին Երեխաների նկայներն էիք էին տունը։ Շատ ուրախությամբ կնդրեմ ես ձեզ։ Նաջարյանին բոլոր մեր այդ տեկնացուներին, որպես հայ, որպես հաղթենք է անասուն անորմալ ազգին։ Ովքեր որ քեզի այդպես բաներն ասի, իրանք դավաճան։ Շատ կներեք, թանգանում եմ, որ հաղթունը ձեր լինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենիք, սիրելի չեմ, որ Բոլորդ կարող եք քվեարկել 3 քաղաքային խորհրդի տեխնացոյի օկտին։ Եթե հանկարծ 3-ից ավելի օկտին քվեարկեք, ձեր քվեաթերթիկը ուժ չի ունենա, կդառնա անվավեր։ Դրա համար ես հասկանում եմ, որ 5 հայեր կան տեխնացու։ Պարզապես ուզում եմ, որ թուրիմացության չի ենթարկվեք հանկարծ։ 3 հոգու օկտին կարող եք քվեարկել։ Ես պարզապես խնդրում եմ, որ հույս ունեմ, որ կարժանանամ այդ քվեներից մեկին։ Այո, լսում եք ձեզ համեցեք։ Բարև ձեզ։ Ես մաղթում եմ զայրային կանանց ճանապարհ, մի մտածի մեր հայերս լրիվ քեզի են ձայն տալու և ցանկանում են քեզի ուրախ օրեր, թող նախանձը պայթի և մենք սիրում ենք քեզի չենք ճանաչում, բայց կճանաչենք ձեր գործը, շնորհակալություն, ես մաղթում եմ քեզ կանանց ճանապարհ և Վստահ եղեք, որ ամբողջ հայերը քեզի կարծում են քեզի զայտան։ Շատ շնորհակալ եմ։ Ես ասում եմ, որ սիրելի հայեր, մենք ձայն տալու կանանց ճանապարհ ենք ցանկանալու ամենից։ Եղավ, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն մասնակցության համար։ Շնորհակալ եմ։ Լսում եք։ Դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Հոլիվուդից եմ զանգում։ Մարտի 5-ին Հոլիվուդում տեղի ունեցավ ընտրություն, որտեղ կար հայ տեխնացու Սամ Սենկոսյան։ Այո, այո։ Եվ մեծ մի խումբ հայ ակտիվիստներ, երիտասարդներ բախեցին տուն արտուն հայերի դռները եւ օգնեցին ընտրու լրացնելու ընտրատեսիկները, մասնակցելու օգնել ընտրություններին, արդյոք դուք այդ պրակտիկայից չեք օգտվում։ Իհարկե։ Եթե օգտվում եք, ապա շատ լավ է։ Իհարկե, սիրելի հայրենակից, իհարկե օգտվում ենք, դա մեր իմաստն է, մենք ես ոչ անձամբ ես, սակայն մյուս տեխնացուները անցյալում են այդ նույն բանը արել են, դա քաղաքականորեն ընդունված պրակտիկա է, անպայման պետք է անենք։ Անպայման պետք է համոզվենք, որ ամենավերջին հնարավոր քվեն հավաքենք, որովհետև 1 քվեն թանկ է։ Մի օրինակ բերեմ, որ
վերջին ընտրություններում Ռաֆի Մանուկյանը հաղթեց իր հակառակորդին Ջան Դրեյմենին, որը այժմ քրեական պատասխանատվության տակ է, նա սարսափելի հանցանքներ էր գործել, տնտեսական հանցանքներ քաղաքի դեմ։ Ուրեմն Ռաֆի Մանուկյանը հաղթեց ընդամենը 60 ձայնով։ Կարող եմ ինքս նշել մեկ օրինակ, որը ավելի սարսափելի է։ Anthony Portantino-ն, որը դարձավ հետագայում Լականյադա քաղաքի քաղաքապետ, հետո էլ դարձավ նա համագումարի անդամ, Anthony Portantino-ն իր առաջին ընտրությունը կորցրել է 2 ձայնով։ Ուրեմն հայրենակիցը ամեն մեկի ձայնը ոսկի արժի, ոսկի։ Ամեն մեկի ձայնը կարևոր է։ Հետևաբար չթերագնահատեք ձեր ուժը, չթերագնահատեք քվեի ձայնը, շատ կարևոր է։ Ուզում եի անպայման դա նշել, շնորհակալություն։ Ուզում եմ ես հավասար։ Դուք եթերում եք, համեցեք։ Ձեզ համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես բախտում ունեցել ծանոթանալ պարոն Սինանյանի ընտանիքի հետ, և բոլոր իմ հայրենակիցներին, հայաստանցի հայերին կոչ եմ անում, որպեսզի ընտրեն Զարեին։ Նա շատ լավ հայր է, շատ լավ տղա է, շատ լավ ամուսին է, և ամենակարևորը շատ լավ մարդ է։ Խնդրում եմ, իմ սիրելի հայաստանցիներ, բոլորը ընտրեք Զարե Սինանյանին, ցույց տեսնեմ։ Շնորհակալություն։ Լավ կոչ են հնչում։ Լավ կոչ են, այո, հույսով եմ, որ ոչ միայն հայաստանցիները, ես նորից եմ կգրում, ես որ մատնանշեցի հայաստանցիներին, չէի ուզում բաժանել մեզ տարբեր մասերի, ընդհակառակը, ես պարզապես ուզում էի նշել մեր հայաստանցիների քաղաքական տար մեր ամենապասիվ լինելու փաստը, որը ես հույս ունեմ, որ կփոխվի, և ես հույս ունեմ, որ իմ թեկնածությունը դա ինչ-որ դրա մեջ ինչ-որ փոփոխական դեր կխաղա։ Ես ավելի հույս ունեմ, որ մեր հայությունը քաղաքի լրջագույն խնդիրներից որևէ մեկը կամ մի քանիսը այսօր կբարձրաձայնի, լրացուցիչներ, կա հնարավորություն, որ խնդիր բարձրացնենք, որ մեր քաղաքում գոյություն ունի նման խնդիրներ, նման անհապաղ լուծման կարիք ունի։ Կուզենայինք, որ այսպիսի ուրեմն խնդիրներ առաջ քաշեք։ Այո, լսում եք, ձեզ համեցեք։ Լսում եք, ձեզ համեցեք։ Այո։ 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 Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք, Զարե ջան։ Լավ, դուք ինչպե՞ս եք, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ցանկանում ենք ձեզ հաջողություն։ Շնորհակալ եմ։ Ամենայն բարիք, որպեսզի մեր հայազգը բոլորը ճիշտ հասկանան, բոլորս քեզ պետք է սադարկայինենք, անկախ ամեն ինչից, մեր բոլոր հայերին։ Ես ձեր քվիաթերթիկը չեմ ստացել, չգիտեմ, ես նորթ Հոլիվուդից եմ, քվիարկելու իրավունք ունեմ, թե ոչ։ Ցավոք սրտի չունեք, ցավոք սրտի չունեք, ոչություններում, դուք ունեք քաղաքում, Լոս Անջելես քաղաքում քվիարկելու իրավունք։ Ցավոք։ Բայց եթե ունեք հարազատներ կամ ընկերներ գլենդեր քաղաքում, կարող եք հորդորել իրենց, տեղեկպայել, որ գոյություն ունի Զարը և գոյություն ունեն հայեր, որոնք թեկնածուններ են, իրենց պետք է սատարգանգնենք։ Բոլորին կոչ եմ անում, կարծեմ ովքեր որ նայում են, կարող են հասկանան, ես ձեզ քաջալերել։ Շնորհակալություն, հաջողություն եմ ցանկանում ձեզի։ Ձեզ շնորհակալություն։ Բանակ եւս մեկ հեռախոսազանգ, այո, լսում եք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն։ Հալո։ Այո, մենք ձեզ լսում ենք։ Ողջունում եմ ձեր հաղորդումը, Ժողովուրդ ջան։ Ես առիթ եմ ունեցել տարիներ առաջ Զարեի հետ խոսալու ինչ-որ մի հարցի շուրջ։ Դա բիզնեսի բաներ, որ Grendel City-ում ցիկներություն էին տալի բոլոր շատ բիզնեսներին, որից մեկն էր իմս, և ես իր հետ խոսացել եմ, շատ խելացի, շատ լավ ազնվորություն է, ու բոլորիդ խնդրում եմ, որ իրեն կոչ անեք, բայց խնդրում եմ եւ բոլորիդ, որ Արան Աջարյանին չանեք, նրա համար, որ նա չի սիրել, որ որևէ մի բիզնեսին կանգուն կամ մի հետևներ որ չտանի հայկական բիզնեսներին, իմ նկատի ունենալով ես իմ համար եմ ասում, որ ես իր հետ ունեցել եմ այդ խնդիրը, եւ կոչ եմ անում միայն ընտրեք Զարեին։ Սիրելի հայրենակիցներ, ես պարզապես նշել, որ հույսով եմ, նախ շնորհակալություն ասեմ ձեր վստահության համար, իրոք շնորհակալ եմ։ Փորձենք այս քվեն այսպես մի տեսակ համերաշխ ձևով անցկացնել, և փորձենք այնպես անենք, որ հայ թեկնածուները ընտրվեն, ինչու, որովհետև այսինքն սկզբունքի հարց է դարձել։ Ինձ կոտրելով նրանք փորձում են բոլոր մյուսներին էլ կոտրել, ուղղակիորեն թե անուղղակիորեն,
Այնպես որ ինչ ասեմ, մյուս տեխնացիների նկատմամբ եթե լավ ձեզ չեմ վերաբերվել անցյալում, կոչեմ անում ներողամտորեն մոտենաք։ Ձեր հեռուստատողներ, ճիշտ եք զարը, մի բան ուզում եմ որ հասկանանք բոլորս, որ գլենդել քաղաքը հանդիսանում է ուրեմն հայրենիքից հեռու, հայրենիքից դուրս, ուրեմն առաջին համայքը, առաջին մեծ համայքը ունի բավականին հսկայական ուժ, այսպես ասած, եւ այս ուժից թե ցանկություն ունի եւ օգտվում է նահանգային իշխանությունները, թե ինչու՞ չէ նաեւ ուրեմն Սպիտակ տունը, այս մեր ուժի շնորհիվ է ինչ որ մեր երկրի հետ, մեր երկրի հայրենիքի Հայաստանի ուրեմն արտաքին քաղաքական մեջ հարաբերությունների մեջ ուրեմն ինչ որ միտեղ այստեղի ուժը ուրեմն իր ներդրումն ունի այդ հարաբերությունների մեջ նաև, եւ գրանդել են քաղաքի, այսով այստեղի ընտրությունները պատահական ընտրություններ չեն։ Այսօր հստակ մենք հասկանում ենք, որ ազգային խնդիր է դարել գրանդելի ընտրությունները, կամ հայությունը պարտվելու է, կամ հայությունը հաղթելու է։ Զարե, այդպեսին է։ Իրոք այդպես է, ցավոք սրտի ես կրկնում եմ, իդեալական, այսինքն նորմալ պայմաններում այդպես չպետք է լինի։ Մենք կիսում ենք այս քաղաքը ուրիշ ազգերի հետ, պետք է նայենք որոնք են լավագույն տեխնացուները քաղաքի, քանի որ եթե քաղաքի վիճակը լավն է, եթե լավ են ծառայում ամբողջ քաղաքին, մեզ էլ են լավ ծառայում։ Ցավոք սրտի պրակտիկան, իրականությունը, անցյալը ցույց է տվել, որ դա այդպես չի, եւ ամեն անգամ երբ մենք փորձում ենք ոտքի կանգնել, մեր գլխին հարվածում են, մեզ ցած են նետում, եւ հարվածում են ինչ-որ մի կոնկրետ մի խումբ, շատ կոնկրետ, այսպես կենտրոնացած ատելությամբ լի մի ռասիստական խումբ, եւ սրանց դեմը պետք է մեկընդ միշտ առնենք, կամ առնելու ենք, կամ կրկնեմ, 2 տարուց, 4 տարուց մենք լինելու ենք նույն կոտրվակի առաջ, նույն պայքարն ենք պայքարելու, որը կարող էին պայքարել, մենք կարող ենք, մենք պայքարել, կարող ենք լուծել։ Շատ բարի, Զարե, սիրելի հեռուստատողներ, ուրեմն մի քանի վարկանում հիշեցնեմ, քաղաքային տեխնացուներ են Զարե Սինյանյան, Արան Աջարյան, երրորդ տեղը հաջորդ շաբաթ տեղյակը պահենք ձեզ, քաղաքապետան Արտաշես Քասախյան, քաղաքապետանի գանձապահ Ռաֆի Մանուկյան, դպրոցների կառավարման խորհուրդը համար Արմինե Ղարպետյան, Գրեգ Գրիգորյան եւ Ջենիֆեր Ֆրիդման, ովքեր ու հեռախոսների վրա են, ուրեմն մնացեք ծրագրից հետո պատասխանենք, մնացեք բարև, կհանդիպենք հաջորդ կիրակի նորություններով, ինչպես զարգացումներ լինի տեղյակը պահենք։ Բարի գիշեր։